Թայս ընթացքում մարդու իրավունքների պաշտպանը ծառայելը մարդու իրավունքներին թե այլ բան։ Այս ընթացքում տեղի ունեցած բոլոր գործողություններին, որոնք օրինակ ոստիկանության կողմից են ձեռնարկվել, իմ 30-40 հոգով ծեծելով, խոշտանգելով Աշոտ Սիմոնյանը, ամենամեծը ուղղակի ոստիկանական շահասիներով փորձել եմ արդյունաբերել ամենայն հայոց հայրապետի մուտքը սահմանապահել, անցյալով Ագինեի դիմաց ուղղակի բոլորի աչքի առջև Աշոտ Հարությունյանին ծեծելով ու գողանալով կանելով, Էլմերյուս տղային Արմանին Սարգսյան երեսի վրա ոտքերով կանելով, և այսպես շարունակ, գնահատող դեպքերը չեմ ասում, Արցախի մեր երկու քաղաքապետների, Ստեփանակերտի և Մարտակերտի, անօրինական, առանց հասկանալի պատճառներով կալանքի տակ պահելու, էլ չեմ ասում մարդու զուտ ազդանշանի համար գլուխը ջարդելով, շատ ու շատ երկարը, իրանցի մեր ժողովրդին, կանանց, երեխաներին, և ընդհանրապես իրավունքների իմաստով, իրենց ունեցվածքը, իրենց սեփականությունից զրկելու իմաստով, այս ամբողջ շարքի մեջ մարդու իրավունքների պաշտպանը և իր գրասենյակը որևէ գնահատական տվել է թե չէ, և որևէ կերպով այդ գնահատականը կնդել է թե չէ, սա մարդու իրավունքների խախտումներ չէ։ Եվ մեր ասումը, եթե այսպես ասած ուզեն, ցանկություն ուզեն ունենալ իշնելու պատասխանելու, թողնում եմ իրենց ցանկության վրա այլևս, թող իշնեն պատասխանեն, բայց միևնույն ժամանակ իմանամ, որ չպատասխանելը նշանակում է իրենք այլևս մեր երկրում ուղղակի ծառայելու իշխանական միջոցով, եղել իշխանության գլխի նստած ստախոսի քարոզչությանը, այլևս իրենք ինչը դեմ շատ բարը, ուրեմն տեղակ եղայք, որ խոսնակ ինչն է, իմանալ տարբերություն ժողովում, ուրեմն բոլոր գերատեսչությունների դիմաց ոստիկանական ահռելի շարքերին, մարդու իրավունքների պաշտպանության դիմաց չկային, կամ քիչ են ոստիկանները, ուրախալի է, որ տղաներին գործի չեն կտրվել այստեղ, և կամ մարդու իրավունքների պաշտպան իրենց աչքում այդքան կարևորություն չունի, և կամ մարդու իրավունքների պաշտպանը այնպես են ցույց տալիս, որ իրապես ծառայում են իր ժողովրդին։